Որքան էլ մենք ասենք, որ Հայաստանում ազատ մամուլը լավ է, բայց որքան էլ ասենք, որ ընդդիմությունը ընդդիմություն չէ եւ այլ երկրների շահերն է հետապնդում, բայց դրանից տուժում է մեր ժողովուրդը, հոգեբանորեն է տուժում, որովհետեւ երբ որ անդադար տարբեր ալիքներով 2-3 այսպես կոչված վերլուծաբան ասում են, այ վաղը էս ինչ ուղղությամբ են հարձակվելու, մյուս օրը էս ինչ ուղղությամբ, հետո էս չէ, եթե հիմա չեն հարձակվել, այն մյուս օրն են հարձակվելու եւ դա անդադար սփռվում է, մեր ժողովրդի հոգեկան առողջությունը արդեն խնդրահարույց է դառնում։ Մարդիկ չեն ցանկանում նոր գործ նախաձեռնեն, մարդիկ չեն ուզում իրենց երեխայի ապագան պլանավորեն եւ այդ հարցին ես կարծում եմ մենք պետք է շատ ավելի լուրջ վերաբերվենք, քան ուղղակի գնահատական տալ, որովհետեւ այդ մարդկանց մենք պետք է պաշտպանենք այդ սարսափելի գրոհից, որովհետեւ եթե պատգամավորը, կառավարության անդամը որոշակի ինֆորմացված է եւ հասկանում է, որ նա սուտ է խոսում կամ ճիշտ չի ասում, բայց շարքային քաղաքացին ինքը անպաշտպան է, ինքը դրանից տարբեր աստիճանի հոգեկան խնդիրների հետ է բախվում։ Արդարության զգացումն էլ երկրում կարևոր է, բայց շատ հարցեր ա կուտակվել, բայց ես հիմա մի հատ արագ հարց պիտի տամ, արդեն մի քանի շաբաթ է խոսվում է այն մասին ու այդ հարցը մի խավի անհանգստացնում է, որ առողջապահական այդ ապահովագրման խնդիրը լուծվելու է Զինապահ հիմնադրամի հաշվին։ Պարոն Պապիկյան, առողջապահության հարգելի նախարար, դուք հաշվել եք Զինապահ հիմնադրամի կրճատումից տուժելու է արդյոք հերոսի ընտանիքը, վիրավոր զինծառայողը, նրա ընտանիքը, այդ հաշվարկները արվել են, թե ուղղակի որոշում ենք կայացրել, որ այդ հարցը լուծենք, դե կարելի է Զինապահի հաշվին անել։ Ես կխնդրեի ձեր մեկնաբանությունը, որ մեր հանրության այդ հատվածն էլ լսի։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ, պարոն Նազարյան, հարցի համար, բայց ամենայն հարգանքով ձեր հարցն էլ է նման քիչ առաջ ձեր նշած վերլուծաբանի հարց։ Որովհետև պետությունը ստանձնել է պարտավորություն, որևէ մեկը հայտարարել է, որ պետությունը իր նախկինում ստանձնած պարտավորությունը չեղարկում է եւ զրոյացնելու է այդ պարտավորությունը։ Այսինքն հարց. առողջապահության ապահովագրության բանը լուծվելու է Զինապահ հիմնադրամի հաշվին։ Այսինքն այս ձևակերպումը արդեն ինքնին պրոբլեմ է։ Որևէ մեկը ասել է, ոչ, քաղաքացիները հիմա վճարում են եւ այդ իմիջիայլոց խորհրդարանական այս մեծամասնությունը եւ այս կառավարությունն է նախաձեռնել 2020 թվականին, ու իհարկե նախորդ գումարման ժամանակ, որ Զինապահ հիմնադրամի վճարումները ավելացել են էականորեն պատերազմից հետո։ Ինչի են ավելացել, որ պետությունը իր ստանձնած պարտավորությունները ամբողջությամբ կատարի։ Հիմա մենք տեսնում ենք, որ պետության հիմնադրամում այնքան գումար է արդեն կուտակվել, որ ինքը իր տոկոսներով եւ այլնով եւ այլնով շատ երկար ժամանակ բոլոր պարտավորությունները կկատարեն։ Հիմա մարդիկ Զինապահ հիմնադրամի նկատմամբ լրացուցիչ 5 տարի պարտավորություն են կատարել, որը տասնամյակներով ապահովելու է հիմնադրամի բնականոն գործուն։ Այդ մարդիկ իրավունք չունեն իրանց առողջության վրա ծախսեն այդ գումարը։ Այսինքն քաղաքացին ինքը, մենք ասում ենք քաղաքացի շնորհակալ ենք, որ հավելյալ վճարում արեցիք 5 տարի պատերազմից հետո խորհրդարանի ընդունված օրենքով, ասում ենք շնորհակալ ենք, փոխանակ այդ մարդկանց ասենք շնորհակալ ենք, որ այսքան տարի անմռունչ այդ ավելացված վճարումներն արել ենք, ասում ենք Զինապահ հիմնադրամի հաշվին լուծվում այդ հարցը։ Սա ընդհանրապես խնդրահարույց է։ Հիմա մարդ իրավունք չունի իր առողջության, իր ընտանիքի վրա, ինքը մեր նահատակ զինվորների առաջ մարդիկ իրանց պարտավորությունները կատարել են։ Ընտանիքները տասնամյակներով, տասնամյակներով ստանա եւ իմիջիայլոց ոչ թե բան է արվում, այլ դրույքաչափերն են փոխվում։ Այսինքն վերադառնում ենք 20 թվից առաջվա 1000 դրամին, նու ոչ բոլորի դեպքում, կարծեմ 1 միլիոնից ավել աշխատավարձ ստացողները շարունակելու են վճարել բարձր դրույքաչափերի հաշվին։ Այսինքն 20 թվին ավելացրել են։ Չէ, բայց մարդը հիմա մարդուն ընդհակառակը պետք է ասենք շնորհակալություն 5 տարի, որ այդ պատասխանատվությունը ստանձնել եք, հիմա մենք ուզում ենք, որ դուք ձեր առողջության վրա ծախսեք այդ փողը։ Այսինքն խնդիրը սրա մեջ է։ Եվ այդ վերնագիրը հոյակապ վերնագիր է։ Կառավարությունը առողջապահության ապահովագրության հարցը լուծում է զինապահ հիմնադրամների հաշվին, զինապահ հիմնադրամի հաշվին։ Էսա կգնան վերնագրերը, մեր հերոսների նահատակների ընտանիքները զրկվելու են բանից, վճարներից, վիրավորները զրկվելու են վճարներից եւ այլն եւ այդպես շարունակ։ Մենք ասում ենք քաղաքացի շնորհակալ ենք, որ վճարեցիք այսքան ժամանակ ավելացված, երբեմն կրկնապատիկից ավել է, 1000 դրամից դառել է 5000 դրամ, 10000 դրամ, 15000 դրամ, 15-ապատիկ ավելացրել ենք մենք մարդկանց համար այդ վճարումները, հիմա մարդկանց ասում ենք ձեր առողջության վրա ստացվում է, որ մենք զինապահ հիմնադրամի հաշվին ենք այդ խնդիրը լուծում։ Ես խնդրում եմ, որ մենք բան լինենք, մի քիչ զգուշ լինենք այս։ Բայց ձեր ուղիղ հարցին ուղիղ պատասխանում եմ, ոչ, բոլոր ստանձնված պարտավորությունները լիարժեք կատարելու են։ Զինապահ հիմնադրամում միջոցները բավարար են, որովհետև եթե չեմ սխալվում, քանի տարով էր զինապահ հիմնադրամում ստանձնած պարտավորությունը, շատ երկար տարիներով էր։ Այսինքն դա ցկյանս պարտավորություն է, ճիշտ է։ Չէ, ավելի շատ է։ Ցկյանս չի այդ պարտավորությունը։ Վերջը ինչ պարտավորություն որ ստանձնած է, զինապահ հիմնադրամը բավարար ֆինանսական շրջանառություն ունի, այդ պարտավորությունները լիարժեք։ Չի կարա տենց բան լինի։ Հասկանում եք, տենց բան ընդհանրապես չի կարա լինի։ Դա հազար ներողություն եմ խնդրում, պարոն Նազարյան, ամենայն հարգանքով, բայց դա այդ բանն է, այդ որովհետև այդ վերնագիրը կարդալուց հետո, որ կառավարությունը առողջապահության ապահովագրության հարցը լուծում է զինապահ հիմնադրամի հաշվին։ Այդ վերնագիրը կարդալուց հետո հաջորդ եզրակացությունը անխուսափելի է, այս երկիրը կործանվում է։ Կործանվում է։ Ոչ սրբություն է մնացել, ոչ զոհերին են հարգում, ոչ արժեք կա, կործանվում է այս երկիրը։ Որովհետև 21-րդ դարի մարդը մենք բոլորս, մենք տեքստ չենք կարդում, մենք վերնագիր ենք կարդում։ Ու այդ վերնագրերի կարդալով, որ վերնագրերը կարդաս, միանշանակ կործանվում է։ Բայց այդ վերնագրերը կապ չունեն, ասում եմ, այդ ուրիշ կինոյից է, այդ կինոն ավարտվել է։ Ոչ, պարոն Նազարյան, վստահեցնում եմ եւ երաշխավորում եմ, որ զինապահ հիմնադրամի որևէ շահառու, որևէ շահառուի նկատմամբ ստանձնած որևէ պարտավորություն չի մնալու անկատար։ Ընդ որում ոչ միայն հիմա, այլև նախորոշված ժամկետի ամբողջ ընթացքում։ Արձագանք։ Ես հատուկ այս հարցը տվեցի, նախապես էլ նշեցի, որ մարդկանց մոտ առաջացած վերնագրերից, տեքստերից առաջացել է մտահոգություն։ Այս հարցը տվեցի, որ մեկ անգամ ևս շահարկումների առարկա չլինի եւ հստակ պարզաբանվի։ Ընդամենը դա էր։ Եւ այսպես լիքը-լիքը հարցեր լինում է, երբ որ չի պարզաբանվում, դառնում է շահարկումների առարկա, այն ամենապարզ հարցերից մինչեւ ամենաբարդ հարցերը։ Այնպես որ ես ընդամենը այս հարցը տվեցի, որ կառավարությունը պարզաբանի, այսքան բան։ Շնորհակալ եմ, պարոն Նազարյան։ Ես էլ դրա համար պատասխանի ընթացքում մի քանի անգամ ներողություն խնդրեցի, որ հարցը այդ դիտանկյունից եմ նայում, հասկանալով, որ դուք հարցը տվել եք այդ տրամաբանությամբ, բայց ես էլի եմ ասում, այս պատմության մեր արձանագրումը պետք է լինի առաջինը, գոնե ես շնորհակալություն եմ հայտնում մեր բոլոր քաղաքացիներին։ Մենք պատկերացնում ենք 15 անգամ վճար ենք ավելացրել երկրում։ 15 անգամ, 1000 դրամից դարձրել ենք 15000 դրամ, ու մարդիկ մի հատ բան չեն արել։ Չի քննա, այս են թեմաներից է, որ չի քննարկվել։ Մեկը չի ասել, էս ինչ եք անում։ Մեր բանը, մեր ընտանիքի բյուջեից մեկը չի ասել 14000 դրամ ամեն ամիս մեր ընտանիքից վերցնում ենք։ Եվ հիմա էլ չեն ասում։ Ինձ էսա մեկ-մեկ բանա շատ ցավալի է, որ մենք մարդկանց արածը չենք գնահատում։ Սուսու փուզ մարդիկ ասում են, մի հատ չեն ասել, էս ինչ ոնց 15 անգամ ինչ եք բարձրացնում, հենա գնացեք ձեր բաները, չգիտեմ, աթոռները վաճառ, անմռունչ մարդիկ վճարել են։ Պետք է շնորհակալություն ասենք։ Եվ ոչ թե ասենք, ոնց դուք ձեր առողջության վրա ծախսելու եք գումարը, այդ ոնց։ Այո, մարդիկ պետք է իրանց առողջության վրա ծախսեն, եւ Հայաստանը պետք է լինի եւ է անկախ, ինքնիշխան, զարգացող, ծաղկուն պետություն, եւ էլի իմ պնդումն է, որ դա ամենամեծ հարգանքի տուրքն է մեր բոլոր նահատակներին, մեր բոլոր նահատակների զոհողություններին։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։